piață, cheța asta ne-a apărut. Լսել են մեր առաջարկները, որոշել են հրապարակային քննարկել։ Այս պահին որևիցե որոշում հայտնի չի, բայց այն առաջարկը, այն անհանգստությունը, որը ստիպել է այս ժողովրդին, հա, գործազուրկ մնալու վտանգը, գալ հավաքվել հրատապ ինքնաբուխ խավակի միջոցով պահանջել պարոն Արադ Միրզոյանի, չնայած մեծ մեծահոգություն ենք դրսևորել, մեծ մեծահոգություն, որ հարգել ենք պարոն Արադ Միրզոյանի զբաղվածությունը, սահմանադրական դատավորի ընտրության եւ այլ հարցերի հետ կապված զբաղվածություն ուներ, փոխարինել են խորհրդականը եւ օգնականը, տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Թունյանը, ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանը եւ այլ պատգամավորներ եւ տարբեր լրատվամիջոցներ լուսաբաները խոստացել են լրացուցիչ քննարկել, պատշաճ քննարկել եւ հաշվի առնել մեր բոլոր դիտողություններն ու անհանգստությունները։ Կոնկրետ առաջարկը եղել է հետեւյալը. հնարավորություն տալ լիցենզավորված գործնեությունը, որը կոչվում է ավտոմատացված սարքավորումների միջոցով, համակցված վիճակախաղի կազմակերպում, ինքը լիցենզավորված գործնեություն է, մեզ հնարավորություն տալ ընդամենը տարի ու կես աշխատելու հետ միասին դրանք շահագործել մեր իսկ բուկմեքերական կետերում։ Էդ է եղել։ Հակառակ դեպքում այս հիմնարկը ֆինանսական հնարավորություն չունի, ուրիշների նման ինտերնետ կազինոից մեծ փող չենք աշխատում։ Այսինքն դներեք գազալցակայաններում դեռ պատ սարքավորում։ Այո, բոլորը հանում ենք։ Մենք դրա մասին ապրիլի 11-ին իմ տված ասուլիսով հաստատի կա երևույթը։ Հայտարարել եմ, որ հաշվի առնելով վարչապետի մտահոգությունը գազալցակայաններում տեղակայված ապարատների վերաբերյալ որոշակի հնչեղություններ, մենք ինքնական դրանք հանում տեղափոխում ենք մեր բուկմեքերական կետերը։ Դրա համար ժամանակը մեզ կար, մենք մի ամիս արդեն այդ պրոցեսը սկսել ենք, բայց այս պահին օրենքի նախագծով ենթադրվում է, որ դրանք անմիջապես փակել օրենքի մեջ մտնելու 10 օր հետո։ Այ ամբողջ խնդիրը դրանում էր կայանում եւ դա բերում էր նրան, որպեսզի հիմնարկը հայտնվի ֆինանսական կրախի առաջ եւ չկարողանա լիցենզիան մուծելով այդ տարի ու կեսը փաստորեն չեն կարող աշխատել, անմիջապես փակվում է։ Այսինքն այդ տարի ու կես ժամկետ լրանալուց հետո պատրաստ ենք ծառայությունը։ Պատրաստ ենք, որովհետև օրենսդիր մարմնի բոլոր ներկայացուցիչները խոստանում են արագ, հրատապ, չգիտեմ ոնց հատկանշեմ այդ բառը, միջոցներ ձեռնարկեն խաղամոլության դեմ պայքարի, որի արյուծի բաժին այսօր գտնվում է ինտերնետ իրույթում։ Այ ամբողջ այդ բարոյական երևույթները, անհանգստությունները, հասարակության, հա, վերաբերմունքը, ամբիցիան հաշվի առնելով, այո, պատրաստ ենք եւ միջոցներ կձեռնարկենք, որ մենք էլ տեղափոխենք այլ հարթակ, այլ ոլորտներ եւ այլ կերպ գործնեությունը շարունակենք, որպեսզի պետության մեջ լինի թույլատրված գործնեություն եւ աշխատատեղ, չվնասել հասարակությանը, ընդհանուր ոսկե միջին։ Քննարկումները երբ են լինելու։ Ես կոնկրետ ժամկետներ չեմ կարող ասել, դա ազգային ժողովի կանոնակարգ օրենքի հարց է, աշխատակարգի հարց է։ Այս նախագիծը նախագիծը չի քննարկվի դեռևս։ Ես չեմ կարող դրան գնահատական տալ, դրա կարգին, կարգ ու կանոնին հա հավանեն դեպս ցանոթ չեմ, շնորհակալություն։ Իսկ ինչ քննարկումները դուք ձեր գործունեությամբ շարունակելու եք ասել։ Բնականաբար այո, բնականաբար այո, եւ շարունակում ենք գազալցակայաններից դուրս բերել այն ինչը, որ ասուլիսով հրապարակային խոստացել են։ Դրան ազգանն էլ կասեք։ Ընկերության տնօրեն Գուդվին Սարգիս Միքայելյան, շնորհակալ եմ, թողեք ժողովրդի հետ խոսեն, գնան տուն, էլ հարգելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ։